Բարև ձեզ, սարգելի պատգամավորներ։ Խնդրում եմ տեղադրել քարտերը եւ գրանցվենք։ Գրանցում։ Գրանցվել է 115 պատգամավոր։ Հարգելի գործընկերներ, վերջին օրերի ընթացքում Ադրբեջանի ագրեսիվ ահաբեկչական գործողությունների արդյունքում լայնածավալ գործողություններ են սկսվել Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում։ Ցավոք սրտի ադրբեջանական ագրեսիայի արդյունքում մենք ունենք մարդկային կորուստներ, մարդկային զոհեր, թե քաղաքացիական բնակչության և թե մեր հերոս զինծառայողների շրջանում։ Առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգել մեր հերոսների հիշատակը։ Շնորհակալություն։ Հարգելի պատգամավորներ,